Մեծակոհյուրեր, հարգելի ներկաներ, շարունակում բոլորիդ սրահ, քիչած մենք մեկնարկել ենք մեր միջոցառումը։ Մի քանի տեխնիկական հարց, բոլորը լավ են լսում, տեխնիկական խնդիրներ չունենք։ Միջոցառման լեզուն, աշխատանքային լեզուն հայերենն է և լինելու է համաժամանակյա թարգմանություն, այնպես որ շնորհք ովքեր ունեն թարգմանության կարիք, խնդրում եմ վերցրեք սարքավորումները համապատասխան։ Կարող ենք սկսել արդեն։ Բարի լույս բոլորին, բարի առավոտ, իմ անունն է Սեդա Մուրադյան, ես հանրային լրագրության ակումբ հասարակական կազմակերպության նախագահն եմ։ Ինձ համար մեծ պատիվ է, որ ես այսպիսի լսարանի և այսպիսի բանախոսների մասնակցությամբ բարելու եմ այսօրվա միջոցառումը տեղական ինքնակառավարման համակարգի բարելավում Հայաստանում երկրորդ փուլի նվիրված միջոցառումը մենք
կմեկնարկենք մի քանի ելույթներով, այնուհետև ծրագիրն իրականացնողները ավելի մանրամասներ կներկայացնեն ծրագրի տարբեր բաղադրիչների եւ փուլերի վերաբերյալ։ 2018 թվականին տեղի ունեցած Հայաստանում քաղաքական փոփոխությունները այնքան մեծ ու կարևոր նշանակություն ունեն, որ մինչև օրս գրեթե 1.5 տարի անց այդ իրադարձություններից շատ ելույթներ, շատ տեքստեր սկսվում են հետևյալ նախաբանով. 2018-ի հեղափոխությունից հետո թույլ տվեք, որ ես էլ օրիգինալ չլինեմ եւ նույնատիպ նախաբանով սկսեմ, որ 2018 թվականի հայտնի իրադարձություններից հետո մեր պետության եւ երկրի համար ստեղծվել են իմ կարծիքով աննախադեպ հնարավորությունների պատուհաններ, փոփոխություններ անելու եւ փոփոխություններ իրականացնելու համար։ Շատերս հավատում ենք, որ այդ համակարգային փոփոխությունների այս հետ հեղափոխական շրջանում հնարավոր է հասնել ավելի արագ եւ արդյունավետ միջոցներով եւ գործընթացներով։ Այդ փոփոխությունները հավատում ենք, որ կբերեն կառավարման լիարժեք թափանցիկության, ինչպես նաեւ իմաստալից ու արդյունավետ ապակենտրոնացման։ 2019 թվականին Հայաստանի նոր կառավարությունը հաստատեց տարածքային բարեփոխումներ եւ տեղական ինքնակառավարման ապակենտրոնացում իրականացնելու հաստատակամությունը եւ ապակենտրոնացման գործող ծրագրերի շարունակականությունը։ Այս ամենն արտացոլված էր կառավարության ծրագրում, նաեւ տարբեր ելույթներում եւ հավելում են գործող ծրագրից, որը 2015-ից էր դեռ մեկնարկել, կառավարությունը նաեւ հաստատակամություն հայտարարեց, որ կլինեն համադրվող եւ համալրվող այլ նախաձեռնություններ։ Փոփոխությունների հասնելու գործընթացում Հայաստանը երբեք մենակ չի եղել, մեզ օգնել եւ օգնում է միջազգային հանրությունը, դոնորական համայնքը։ Շվեյցարիայի կառավարությունը հայտարարել է, որ կընդլայնի իր աջակցությունը Հայաստանի կառավարությանը բնակչությանը հանրային ծառայություններն առավել արդյունավետ, թափանցիկ եւ ժողովրդավարական եղանակով իրականացնելու համար։ Շվեյցարիայի զարգացման եւ համագործակցության գործակալության նախաձեռնությամբ այսօր պաշտոնապես մեկնարկում է Տեղական ինքնակառավարման համակարգի բարելավումը Հայաստանում ծրագրի երկրորդ փուլը, ինչի համար ես շնորհավորում եմ բոլոր նախաձեռնողներին եւ իրականացնողներին։ Ծրագիրը համաֆինանսավորվում է Շվեյցարիայի զարգացման եւ համագործակցության գործակալության եւ Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության կողմից։ Քիչ անց մենք հնարավորություն կունենանք լսելու մի շարք ելույթներ, իսկ այնուհետև ծրագրի մանրամասները կներկայացնեն հենց իրենք ծրագիրն իրականացնողները։ Ես սիրով հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանին ողջույնի խոսքի համար։ Պարոն Պապիկյան, կխնդրեի նաեւ, եթե հնարավոր է, անդրադառնաք թե տեղական ինքնակառավարման մարմինների թափանցիկության, ինքնաբավության եւ տեղական ժողովրդավարության խորացման ուղղությամբ կառավարության ծրագիրը փետրվարին հայտարարվելուց հետո ինչ քայլեր են արվել։ Շնորհակալություն։ Պատվարժան պարոնայք դեսպաններ Լազարոտո, Բանցհավ, հարգելի Տիկին Ստոյկոսկա եւ պարոն Բոզուլ, քաղաքացիական հասարակության եւ զանգվածային լրատվության սիրելի ներկայացուցիչներ։ Ողջունում եմ ձեզ Հայաստանում տեղական ինքնակառավարման համակարգի բարելավմանը միտված ծրագրի երկրորդ փուլի պաշտոնական մեկնարկին նվիրված այս միջոցառմանը, որի նպատակն է համապատասխան տեղական կարողությունների զարգացման եւ անհրաժեշտ ենթակառուցվածքների ներդրման միջոցով ապակենտրոնացնել եւ տարածքային ու տեղական մակարդակիչեցնել գործադիր իշխանության մի շարք ծառայություններ։ Հայաստանում արձանագրված քաղաքական փոփոխությունները եւ դրա արդյունքում երկրում
մեկնարկած համակարգային բարեփոխումները մեզ ստիպել են վերաիմաստավորել տեղական ինքնակառավարման դերն ու նշանակությունը ժողովրդավարացման, կայացման բարդ եւ բազմագործոն ճանապարհին։ Մենք վստահ ենք, որ երկրում իրական ժողովրդավարության հասնելու համար շատ մեծ էական դերակատարում պետք է ունենա տեղական ժողովրդավարությունը եւ ամբողջական ժողովրդավարության հասնելու ճանապարհին մենք մեծ անելիք ունենք տեղերում ժողովրդավարությունը հավուր պատշաճին տեղ հասցնելու եւ հանրային ձայնը եւ հանրության ցանկությունը պետք է նաեւ բյուրեղանա տեղական ինքնակառավարման մարմիններում։ Սա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, բխում է Հայաստանում ժողովրդավարության ամրացման շահերից եւ բնականաբար այն իր հետ բերելու է, որ Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մարմիններում լինի ավականու եւ համայնքի ղեկավարի լիազորությունների այնպիսի մի կոնֆիգուրացիա, որի արդյունքում բալանսավորումը եւ հավասարակշռումը ունենալու է մեծ դերակատարում նպաստավոր կառավարման համար։ Հանդիսանալով Հայաստանում սահմանադրական կարգի սյուներից մեկը տեղական ինքնակառավարումն իր մեջ ամբողջացնում է ոչ միայն հանրային իշխանության, այլև քաղաքացիական հասարակության ինստիտուտների հիմնական բնորոշիչները։ Այս իմաստով տեղական ինքնակառավարումը միջնորդում է տարաբնույթ հասարակական հարաբերությունների բարդ համակարգ, որում արտահայտվում են մասնավոր եւ հանրային, տեղական եւ համապետական հետաքրքրությունները, ինչն իր համալիրի մեջ արտահայտում է Հայաստանի Հանրապետության ազգային շահը։ Տեղական ինքնակառավարման համակարգի բարեփոխումներն ու ենթակառուցվածքային զարգացման բազմաթիվ ծրագրերը միջազգային գործընկերների հետ Հայաստանի համագործակցության օրակարգի առաջնահերթ ուղղություններից են։ Այդ արդյունավետ փոխգործակցության արդյունքում մեզ հաջողվել է Հայաստանի տարբեր համայնքներում իրականացնել եւ կյանքի կոչել տեղական կարողությունների բարելավմանն ու հզորացմանն ուղղված մի շարք արդյունքային ծրագրեր, որոնցով մենք այսօր հպարտանում ենք եւ որոնք մեզ ստիպում են մտածել ել ավելի հավակնոտ նախագծերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն իր առջև խնդիր է դրել համայնքներում ենթակառուցվածքների զարգացումը դարձնել ոչ միայն պետական քաղաքականության առաջնահերթություն, այլև յուրաքանչյուր համայնքի գիտակցված պատասխանատվություն եւ հրամայական։ Համայնքներում ինքնավարության բարձրացման եւ պետությունից կախվածության նվազման նպատակով միայն 2019 թվականի ընթացքում մեզ հաջողվել է հավանության արժանացնել շուրջ 483 սուբվենցիոն ծրագիր, ընդհանուր 23.76 միլիարդ դրամ գումարային արտահայտությամբ, որն ամբողջությամբ ուղղվելու է այդ համայնքների տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների զարգացմանը։ Մենք համոզված ենք, որ կառավարության կողմից համայնքներում իրականացվող իրավական, սոցիալական, տնտեսական եւ նորարարական համալիր գործողությունների ու ծրագրերի միջոցով մեզ կհաջողվի բացառապես պետական քաղաքականության ազդեցության կրողից տեղական ինքնակառավարումը վերածել ազդակ հաղորդող եւ արդյունք գեներացնող ինստիտուտի։ Շատ կարեւոր է, որ այդ բարդ ճանապարհին մենք միայնակ չենք եւ մշտապես զգում ենք միջազգային մեր գործընկերների բարեփոխումներին աջակցելու պատրաստակամությունը։ Մինչ մեր միջազգային գործընկերներին եւ նրանց կատարած աշխատանքին ու մեզ տրված աջակցությանը անդրադառնալը ես ուզում եմ կարևորել նաեւ տեղական ինքնակառավարման մարմինների ինքնաբավ դառնալուն ուղղված մեր քայլերը։ Ես խոսեցի ի պատասխան նաեւ ձեր հարցի 2019 թվականի ընթացքում տրամադրված սուբվենցիոն ծրագրերին։ Սա իհարկե միայն կարողությունների բարելավմանն էին ուղղված եւ դեռևս չենք հասել նրան, որ կարողանանք նաեւ կառավարման բնագավառում ապակենտրոնացման ուղղված նոր քայլեր ձեռնարկել, բայց այնուամենայնիվ մեր դիրքորոշումը հստակ է եւ կառավարությունը իր ստանձնած պարտավորությունների շրջանակներում բնականաբար կարողությունների համապատասխան բարձրացմանը զուգընթաց կգնա արդեն գործնական քայլերի, որովհետեւ մենք համոզված ենք, որ որևէ լիազորություն համայնքին վերապահելուց առաջ
մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք նաև կարողությունների ձևավորմանը։ Խոսքը վերաբերում է թե ֆինանսական եւ նաև կադրերի որակի բարձրացմանը, որովհետեւ այս առումով մենք մեծ անելիք ունենք եւ իհարկե այս ճանապարհին մեր գործընկերների աջակցությունը մեզ համար շատ կարեւոր է, որովհետեւ մենք մեր արժեք խնդիր ենք դրել, նաև մեր տարածքային կառավարման մարմինների ղեկավարները արդեն իսկ համայնքապետերի հետ աշխատանքների ընթացքում կատարում են հետևյալ առաքելությունը։ Մեզ համար կարևոր է, որ յուրաքանչյուր համայնքի ղեկավարություն շատ լավ պատկերացնի իր համայնքի զարգացումը, ունենա համայնքի զարգացման տեսլական։ Եվ սրա վրա պետք է հիմնված լինի մեր համայնքների հետագա զարգացումը, մեր մարզերի հետագա զարգացումը, որովհետև չի կարող լինել զարգացում առանց նախորոք դրա մասին պատկերացումների։ Եվ ես նաև օգտվելով առիթից ուզում եմ նշել ու նաև ներկա գտնվող համայնքապետերին կոչ անել, որ այս առումով լինեն հետևողական եւ նաև ծրագրերի զարգացման ու վերահսկողական ֆունկցիա ունեցող գործընկերների վերապատրաստմանը մեծ ուշադրություն դարձնեն, որովհետև կարողությունների բարձրացումը հիմնական գրավականն է, որ մենք կարող ենք ունենալ մեր երազած համայնքները եւ տեղական ինքնակառավարման բարձր մակարդակ։ Եվ այս ճանապարհին ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Շվեյցարիայի Դաշնության կառավարությանը, որ իր ֆինանսական զգալի աջակցությունն է տրամադրել Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերությանը, Եվրոպայի խորհրդի, ՄԱԿ-ի զարգացման ծրագրերին, որոնց նպատակն է բնակչության ավելի արդյունավետ, թափանցիկ եւ ժողովրդավարական եղանակով հանրային ծառայություններ մատուցելը։ Բառացիորեն 3 ես ստորագրել եմ մի շրջաբերական, որով համայնքներին պետք է տրամադրվի հաշվապահական հաշվառման նոր համակարգի ներդրման գործնական ուղեցույցը, որը մշակվել է մեկնարկած ծրագրերի ֆինանսավորման շրջանակներում։ Եվրոպայի խորհրդի նոր ծրագրի շրջանակներում մշակվել են թափանցիկ եւ բաց կառավարում, շահերի բախումը տեղական եւ տարածքային մակարդակներում ձեռնարկները, որոնք եւս ներկայացվելու են տեղական ինքնակառավարման մարմինների համար կազմակերպելիք սեմինարների ընթացքում։ Այդ սեմինարների ընթացքում առանցքային է լինելու հակակոռուպցիոն բաղադրիչը։ Րոպեներ առաջ նաև մասնավոր զրույցում պարոն Բոզուլի հետ մենք քննարկում էինք նաև այս հարցերը եւ ես ուզում եմ նաև իլուր բոլորի հայտարարել, որ համայնքների ժողովրդավարացումը նաև ենթադրում է, որ ժողովրդավարական ուղիով պետք է ձևավորվեն նաև միջազգային հարթակներում մեզ ներկայացնող բոլոր միավորումները, այդ թվում նաև համայնքային միությունը եւ Հայաստանի Հանրապետությունը որևէ հարթակում պետք է ներկայացված լինի ժողովրդավարական սկզբունքով ընտրված միավորների կողմից եւ նոր Հայաստանին հարիր է, որ մենք ունենանք ներկայացվածություն բոլոր հարթակներում ամենաբարձր մակարդակով ժողովրդավարության արգասիկ, ժողովրդավարության արդյունքում ձևավորված միավորների միջոցով։ Եվրոպայի խորհրդի Հայաստանի համար իրականացվող գործողությունների 2019-22 թվականների ծրագրի շրջանակներում մոտ օրերս նախատեսվում է կազմակերպել սեմինարների շարք, որոնք միտված են տեղական մակարդակում քաղաքացիական մասնակցության, գործիքակազմի, միջհամայնքային համագործակցության, ինչպես նաև լավագույն գործելակերպի վերաբերյալ հմտությունների ու կարողությունների զարգացմանը։ Օգտվելով առիթից, որ այս միջոցառմանը մասնակցում են դեսպաններ, միջազգային եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, շնորհակալություն եմ հայտնում նրանց համակարգի արժեվ կանգնած մարտահրավերների լուծման իրենց գործուն աջակցությունը բերելու, միջազգային առաջավոր փորձը մեզ հասու դարձնելու, նաև ֆինանսական ռեսուրսներով օժանդակելու համար։ Մենք պետք է ամեն ինչ անենք այս օժանդակությունը համայնքների համար առավելագույն ապագային միտված զարգացման հեռանկարներով օգտագործելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շվեյցարիան շահագրգռված է աջակցել Հայաստանի համայնքներում հաշվետվողականության, արդյունավետության, քաղաքացիներին ավելի հասանելի ծառայություններ մատուցելու ուղղությամբ տարվող աշխատանքներին։
Պարոն դեսպան, այս միտքը դուք բազմիցս արտահայտել եք տարբեր ձեր ելույթներում եւ հանդիպումների ժամանակ։ Այսօր արդեն մեկնարկում է մի ծրագիր, որին Շվեյցարիան մասնակցում է ֆինանսական աջակցությամբ եւ որի շնորհիվ, ինչպես նշվում է ծրագրի մասին նյութերում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը կկարողանա ապակենտրոնացնել հանրային ծառայությունները կենտրոնից մարզեր, ապահովելով անհրաժեշտ ենթակառուցվածքներ այդ ծառայությունների մատուցման համար։ Ողջույնի խոսքի համար պատիվ ունեմ հրավիրելու նորին գերազանցություն Հայաստանում Շվեյցարիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ստեֆանո Լազարոտտոին։ Պարոն դեսպան, the floor is yours. Your Excellency, the Minister, dear colleague of the German Republic, Excellencies, dear guests and colleagues, I would like to, at the very outset, to welcome the Minister of Territorial Administration and Infrastructure of the Republic of Romania, Suren Papikian, for his presence. I think your presence today is very important and is witnessing also the commitment that the Republic of Romania has in terms of ստանձնել մասնավորապես կարևոր ծրագրի իրականացման ծրագրերի իրականացման տեսակետից նույնպես ընդունում այս հնարավորությունից օգտվելով շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, մասնավորապես ձեր նախարարությանը համագործակցության համար այս ծրագրի շրջանակներում տրամադրած աջակցության, շնորհակալություն ներեցական խոսքերի ներկայացման համար, սկզբունքորեն այս պահին ես պատրաստվում եմ ընդամենը մի քանի խոսքով ձեզ ներկայացնել ընդհանուր տեղեկատվություն Շվեյցարիայի խորհրդատվական աջակցության համագործակցության զարգացման նախաձեռնության շրջանակներում, իսկ հետո արդեն խոսքը կտամ գործընկերներից, ովքեր ձեզ կներկայացնեն այդ աջակցության մանրամասների, ես նկատեմ շատ կարճ շատ կոնկրետ կետեր ներկայացնելով Շվեյցարիայի հանձնառության մասին ամբողջ աշխարհում եւ մասնավորապես Հայաստանում։ Եվ այսպես, ութ կետ, ինչպես արդեն ասացի, առաջինը մասնավորապես Շվեյցարիայի ստանձնած հանձնառության ողջամտության տեսանկյունից Շվեյցարիան ունի մարդասիրական համերաշխության ավանդույթ սահմանված մեր սահմանադրության 54-րդ հոդվածը մասնավորապես նշում է, որ Շվեյցարիան պատրաստ է աջակցել չկարողության նվազեցմանը, աղքատության նվազեցմանը, այս հանձնառությունը որպես այդպիսին իհարկե առաջին փոխում է շվեյցարական կրթումներից ու նպատակներից, բայց այս պահին այն ընդլայնվել է գլոբալ պահպանական մարտահրավերների հաղթահարմանը, փորձում է նաև ուղղվածություն ունենալ հենց Շվեյցարիայի եւ այլ ժողովուրդների կյանքի օրենքի վրա։ Երկրորդ կետը Շվեյցարիան որպես պատասխանատու տեղակատար գործընկեր, Շվեյցարիան որպես այդպիսին իհարկե գլոբալիզացիայից մեծապես օգտվում է, բացի այդ, երբ Շվեյցարիան պատրաստ է հաղթահարել համաշխարհային մարտահրավերները աջակցելով ոչ այդքան ուժեղ երկրների, ապա առաջին հերթին մեր կարծիքով օգուտ է տալիս ինքն իրեն այս տեսանկյունից համագործակցությունը ենթադրում է պատասխանատու կերպով կառավարել բոլոր այն գործընթացները միտված են մարտահրավերների հաղթահարման ամբողջ աշխարհում։ Երրորդը համագործակցության սկզբունքը Շվեյցարիայի միջազգային համագործակցության գրասենյակը որպես այդպիսին շատ հստակ սկզբունք է սահմանել իր համար, այդ սկզբունքը օգնում է իրեն այս կոնկրետ մանդատը հաղթահարել։ Առաջին հերթին դա նշանակում է փոխգործակցել, փոխգործակցություն տեղական գործընկեր կազմակերպությունների հետ փոխադարձ հարգանքի ոգով մոտեցմամբ, ինչը չափազանց կարևոր է մեր միջազգային համագործակցության տեսական լույսի ներքո։ Չորրորդ կետը հավելել արժեք ստեղծել, համակարգել, կիսվել նորագույն գիտական բացահայտումներով, փորձով։ Շվեյցարիան պատրաստ է
Կիսել այնտեղ, որտեղ համարում իր տրամադրած աջակցությունը օգուտ կբերի մեր համապատասխան առավելություններն օգտագործելու համար մենք շոցիալական զարգացման գործընթացության գրասենյակի քաղաքություններով օգտագործում տնտեսական հարցերով նախարարության անվտանգության եւ արտաքին գործերի դեպարտամենտների կարողությունները մասնավորապես փորձում ենք ներգրավել մասնավոր ոլորտը, քաղաքացիական ոլորտը, հետազոտական ինստիտուտներ եւ այլն։ Երրորդ կետը ռազմավարական նպատակին հասնելու համար Շվեյցարիայի սերտորեն համագործակցում է մի լայն տիրույթի հետ տեղական գործընկեր կազմակերպությունների, խոսքը վերաբերում է քաղաքացիական կազմակերպությունների մասնավոր ոլորտին գիտահետազոտական կառույցներին իհարկե։ Ես ներկայացնում եմ նաև տեղակատարների ներգրավումը հնարավորինչափ լայն սպեկտրով, մասշտաբով, 6-րդ կետը Շվեյցարիայի միջազգային զարգացման գործակալությունը հանդիսանում է միջազգային համագործակցության հիմնական մարմինը, պատասխանատու է այլ դաշնային լիազոր մարմինների համագործակցության համար, մարդասիրական աջակցության տրամադրման ծրագրերի համակարգման համար կոնկրետ Շվեյցարիայի զարգացման գործակալությունը փորձում է երաշխավորել պետական ծառայությունների տրամադրումը ձեռնհաս կամ կոմպետենտ կերպով յոգուտ Շվեյցարիայի քաղաքացիների առաջին հերթին եւ բնական է փորձում են լուծել բոլոր խնդիրները, բոլոր հաշվի առնելով խոսքը վերաբերում է ապակենտրոնացման ժողովրդավարացմանը, կոռուպցիայի դեմ պայքարին, բնական ռեսուրսների պահպանությանը եւ մարդու իրավունքների պաշտպանությանը։ 7-ը խոսքը վերաբերում է կառավարման նաև տեղական մակարդակում մենք մեծապես համոզված ենք, որ տեղական համայնքների կարիքները կարելի հասկանալ միայն տեղական համակարգում աշխատելով պետական ոլորտի ներկայացուցիչները, պետական կառավարման ոլորտի ներկայացուցիչները, ովքեր ներկայացված են համայնքներում, պետք է կարողանան ավելի լավ հասկանալ համայնքների հիմնական կարիքները, պատասխանաբար ապահովելով ծառայությունների հասանելիությունը, համենայն դեպս համայնքներում չկան անհրաժեշտ փորձագիտական կարողությունները, փորձագիտական ներուժը բացակայում են այստեղ, որտեղ մենք կարծում ենք, որ մենք կարող ենք աջակցություն տրամադրել։ Մյուս կողմից իհարկե վտանգ կա, որ սխալ կառավարումը կհանգեցնի էլիտար խմբերի ավելի զարգացած լինելուն եւ չկարողության հարացմանը, խորացմանը, պատասխանաբար այսպեսին փորձում է այս բանի խթանել ապակենտրոնացված կառավարումը, արդյունավետ կառավարումը, հաշվի առնելով մասնավորապես նաև միջոցների արդյունավետ կառավարումը, տափանցիկությունը եւ հանրության մասնակցությունը, ինչպես նաև հաշվետվողականությունը։ Ի վերջո, 8-ը Շվեյցարիայի աշխատանքը պետությունում միգրացիայի առաջին հերթին տնտեսական զարգացումը դարձնելու ներառական եւ հարատև բարելավելով պետական կառույցների աշխատանքային արդյունավետությունը, ինչպես նաև անվտանգությունը, ներառական կայուն կամ հարատև տնտեսական զարգացումը ենթադրում է գործող դեմոկրատական ժողովրդավարական կառույցներ, մարդու իրավունքների հարգանք եւ անվտանգ միջավայր։ Հենց այս նպատակով Շվեյցարիան միտված է ապահովելու պետական կառույցների աշխատանքի արդյունավետությունը եւ իհարկե աջակցում է հաստատության կառավարությունը, որպեսզի վերջինս ավելի մեծ ուշադրություն դարձնի հենց ապակենտրոնացման գործընթացների վրա։ Այժմ ինչու երկրորդ փուլ։ Իմ ակեջ խոսքում ես իհարկե չեմ անդրադարձել մի շարք հարցերի, խնդիրների եւ չեմ խոսել մասնավորապես մեր աջակցության մանրամասների մասին։ Ես նույնիսկ չեմ խոսել այն հրաշալի գործընկերության մասին, որ ունենք մեր միջազգային գործընկեր կազմակերպությունների հետ, այսինքն Գերմանիայի միջազգային համագործակցության ծրագրի հետ, ՄԱԿ-ի, ԱՄՆ-ի, ես Վերներոյդին կարող եմ խոսքը տալով երկու օր առաջ Թբիլիսիի ժամանել է Հայաստան հենց այս հանդիպմանը մասնակցելու համար, նա փոքր ավելի մանրամասները կներկայացնի, ավելի մանրամասներ խոսի այս ամենի մասին եւ Վերներոյդը բացապես հենց այն մարդն է, ով այդ աջակցությունը կարող է հասկանալու տրամադրել, շնորհակալություն ուշադրության համար, իհարկե ես մեծ պատիվ ունեմ այստեղ տեսնելու ողջունելու Շվեյցարիայից մի խումբ
մասնագետներ Ցյուրիխի համալսարանից, ովքեր մեզ միացել են այսօր եւ նաեւ քաղաքասարակության ներկայացուցիչներ, ԶԼՄ-ների ներկայացուցիչներ, պետական կառույցների եւ նաեւ նրանց հսկողության տակ եմ գտնվում, խոսում եմ նրանց շնորհակալություն նախար մասնակցության համար ես գալի 3 տարիների ընթացքում մնալու եմ Հայաստան, շարունակելու եմ համագործակցել ձեր նախարարության հետ եւ իհարկե նույնը վերաբերվում է մեր նոր թարմ նշանակված Գերմանիայի դեսպանի շնորհակալություն շնորհակալություն Շվեյցարիան ունի կառավարման եւ միջհամայնքային That's the most prominent tradition of community administration and self-governance. I suppose the participation of Switzerland in the implementation of this project is not only of technical assistance for the Republic of Armenia, but that's a practical opportunity to bring the real experience to the Republic of Armenia related to democratic governance and the cultural values that are adjacent to democracy that are present in a democratic society. As it has already been mentioned, the project is being funded by the German Federal Republic. That our community for years has been represented as a promoter of democratic change, an important platform for that, and I have the privilege to present Michael Mantzev, Your Excellency. The floor is yours. Microphone. Now it's better. Your Excellency. International organizations. Համայնքի ղեկավարներ, համայնքների ներկայացուցիչներ, ինքնակառավարներ իսկապես շատ հաճել է ինձ համար այսօր այստեղ լինել եւ մասնակցել այս նախաձեռնության իրականացման մեկնարկին, որը կոչվում է Տեղական ինքնակառավարման համակարգի բարելավումը Հայաստանում, երկրորդ փուլ, տարիներով իհարկե Գերմանիայի միջազգային համագործակցության գրասենյակը միտված է եղել Հայաստանին աջակցություն տրամադրելուն, սերտորեն համագործակցելով այլ գործընկերների հետ, ինչպես տեղական ազգային մակարդակները միտված է եղել բարելավելու պետական ծառայությունները եւ տեղական ինքնակառավարումը դարձնելու ավելի թափանցիկ եւ հաշվետու։ Թույլ տվեք այժմ շնորհակալությունս հայտնել սերտ համագործակցության համար, մասնավորապես մեր հայ գործընկերների հետ եւ մասնավորապես տեղական ինքնակառավարման ենթակառուցվածքների նախարարության։ Ես մեծապես գնահատում եմ նաեւ սերտ համագործակցությունը նույնատու կազմակերպությունների իրականացնող կազմակերպությունների հետ թույլ տվեք ընդգծել համագործակցությունը Շվեյցարիայի միջազգային համագործակցության գրասենյակի Շվեյցարիայի կառավարության կողմից ֆինանսավորման Շնորհիվ որ այսօր այստեղ ենք, բայց ամենամեծագույն մակիզարկացման ծրագրին, Եվրոպայի խորհրդին, բրիտանական խորհրդին, դեսպանատանը եւ Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերությանը։ Դուք առաջին փուլում արդեն շոշափելի արդյունքների կարողացել եք հասնել հաջողությամբ, թույլ որոշ օրինակներ բերել հիմա ունենք, մասնավորապես տեղական ինքնակառավարման համար ավելի բարենպաստ պայման վարչատարածքային բարեփոխումների իրականացման համար կարծում եմ բավականին բարդ նպատակ, օրինակ Գերմանիայի նման երկրի համար կամ Շվեյցարիայի նման երկրի համար։ Սա իսկապես մեծ ձեռքբերում է եւ լավ արդյունք, որպես այդպիսի նման առաջադրանքի շրջանակներում 40%-ից ավելի բնակչության, որ ապրում են համայնքներում, այս պահին ավելի լավ հասանելիություն են վայելում ավելի արդյունավոր վարչական ծառայություններին, մասնավորապես էլեկտրոնային կառավարման համակարգերի միջոցով եւ քաղաքացիների սպասարկման գրասենյակների, այսինքն վերջիններս ապահովում են ուղիղ հասանելիություն այս ծառայությունների եւ սա վճռական նշանակություն ունի կայունության եւ աշխատողականության տեսանկյունից։ Ավելի մեծ թափանցիկությունը պետական միջոցների պահանջում է նաեւ համապատասխան օգտագործում ռեսուրսների ավելի լավ պլանավորման եւ բյուջետավորման նպատակներով։ Սա ապացուցում է, թե կարողանանք համադրել մեր ջանքերը ընդհանուր միատեսակ մոտեցման շուրջ, ապա կարողանանք հասնել նշանակալի արդյունքների։ Ես շատ ուրախ եմ, որ մենք կարող ենք շարունակել այս հաջողված ճանապարհը եւ սկսել երկրորդ փուլը համատեղ ծրագրի։ Իսկապես անապեր սպասում եմ մեր արդյունք համագործակցության շարունակությունը, շնորհակալություն շնորհակալություն։
Համակարգի ինքնակառավարման համակարգի բարելավում Հայաստանում ծրագիր The project on իրականացնում improvement of the local self-governance system in Armenia is being implemented by GIZ and Միապես ժողովուրդ հավաքվենք բոլորը նայել։ Անցնենք աջակցության մասին, հա, գումարային առումով որքան է դասում աջակցությունը եւ Շվեյցարիա եւ Գերմանիա երկու կառավարություն։ Եվ ինչ խնդիրներ եք։ Չէ, հիմա գումարի չափի մասին խոսել չեմ կարող, բայց կարող եմ ասել, որ թե խորհրդակցական մակարդակում, թե նաև կարողությունների բարելավման մակարդակում ներդրումը բավականին մեծ է, օգնությունը բավականին մեծ է եւ բնականաբար պիտի մենք շնորհակալ լինենք մեր գործընկերներից այս ճանապարհին մեզ աջակցելու համար, որովհետեւ ինչպես ես իմ խոսքում նշեցի, մեր համայնքներում մեծ խնդիր ունենք կարողությունների։ Այսինքն մեր աշխատակիցները երբեմն բավարար չափով պատրաստված չեն եւ չեն կարողանում լուծել իրենց առջեւ դրված խնդիրները։ Հենց սա է պատճառներից մեկը նաեւ, որ համայնքների միավորումը տալիս է դրական էֆեկտ եւ մենք արդեն դրա փորձ ունենք, որովհետեւ եղած փոքր միավոր գումարը ճիշտ ձևով է օգտագործում ու նաեւ արկա ռեսուրսից իրենք ընտրում են ամենակարող ուժերին եւ բնականաբար կարողանում են աջակցել նաեւ զարգացման ծրագրերին, այն կարողությունները, որ այսօր ունի խոշորացված համայնքը, չունեն փոքր համայնքները։ Խոշորացում շարունակվելու է, պարոն Պապիկյան, համայնքներ, որոնք Եկեք անվանենք միավորում, էլի։ Այո, նման նպատակադրում կա, մենք ուղղակի հիմա մեխանիզմներն ենք սահմանում, ինչ ճանապարհով պիտի գնանք, ոչ թե որ դա լինի հրամայական ստիպողաբար, այլ դա պետք է լինի գիտակցված ու նաև դրա հետագա ընթացքը բոլորի համար պիտի պատկերացնելի լինի։ Պարոն նախարար, իսկ գիտորը փուլի ընթացքում առաջիկա քայլերը ո՞րն են լինելու, կարեք նշեք։ Երկրորդ փուլի միավորման գործընթացի մասին է խոսքը։ Հիմա ազգային ժողովի իմ քայլը խմբակցության հանձնաժողովներից մեկում քննարկվում է այս հարցը, շուտով ուղղակի նաև հանրային քննարկում է լինելու են նաև խորհրդարանական լսումներ, չեմ ուզում ավելի շատ բացել շրջանակը, բայց մի բան հստակ է, դա պետք է լինի բոլորի համար տեսանելի եւ ընդունելի տարբերակով։ Դուք տարբերվելու եք նախորդ սկզբունքը էական տարբերություն է լինելու բանալին։ Ինչպես որ նախկինում միավորվել են։ Հանրաքվե լինելու հնարավորություն է լինելու։ Այսինքն, եթե համայնքում ձևավորվում է նախաձեռնող խումբ, որ ստորագրահավաք է անում հանրաքվեի համար, այնուհետև հանրաքվեի արդյունքում այդ իդեան հաղթանակում են, բնականաբար այդ համայնքը, որ ընտրել է այդ ճանապարհը, գնում է այդ ճանապարհով։ Բայց մի բան հստակ է, մեր համայնքների մեծ մասը, գործող փոքր համայնքների մասին է խոսքը, մեծապես կախված են կառավարությունից ու այսօրվա բովանդակությունը համայնքների ապակենտրոնացման եւ նաեւ հավասարապես համահար զարգացման մասին չի բխում մեր իրականությունից, որովհետև մեր համայնքները մեծապես կախված են կառավարության տված դոտացիայից։ Այսինքն, եթե այսօր կառավարությունը այլևս դոտացիա չտա, ինքնուրույն կոչվող համայնքը չի կարող իր տարական խնդիրները, այն է աշխատակազմին աշխատավարձ վճարելու հարցերը լուծել։ Սա իրականում նորմալ չի։ Միավորված համայնքները կարողանում են արդեն պիլոտային ծրագիր։ Այո, միավորված համայնքները կարողանում են, ոչ միայն միավորված, այլև խոշոր համայնքները։ Դիք ճիշտ լինի, էլի ամեն ինչ։ Մենք խոսում ենք խոշոր եւ խոշորացված համայնքների մասին։ Այո, խոշոր եւ խոշորացված համայնքները այս տարի կարողացել են 23 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրերի մասնակցել, որոնց կեսը մոտավորապես 10 միլիարդը, կարող եմ մի քիչ թվերում սխալվեմ, 9-8 կամ 10 ինչ-որ փոքրիկ պոչիկով, այնուամենայնիվ հստակ է, որ այդ գումարները մշտապես եղել են այդ համայնքներում, բայց դուրս չեն եկել ու չեն արտացոլվել համայնքի ենթակառուցվածքներում։ Հիմա մենք այս ճանապարհին կարողանում ենք այդ խնդիրը լուծել։ Լոկացիայի իսկ այս համատեքստում վարչատարածքային փոփոխություններ նախատեսվում է թե ոչ։ Այո, նախատեսվում է։
Հիմա չեմ կարող ասել այս տարի թե գարնանը կորոշենք, դա ազգային ժողովը պիտի որոշի ու նաև քննարկումների արդյունքում պիտի ձևավորվի։ Այսինքն չենք որոշում օր գնում, որ դա այդպես պիտի լինի։ Պիտի քննարկենք, գանք ընդհանուր եզրահանգման, որ որոշումը բոլորի համար ընդունելի լինի ու գիտակցված լինի։ Տեսակ տարածքային Խոսքը վերաբերում է միավորված համայնքների մասին, արդեն խոսեցի դրա մասին։ Նոր բաժանումներ գուցե փոփոխություններ մարզերի։ Չէ, նման բան չի դիտարկվում։ Պարոն կուզեի նաև մեկնաբանեք Վայոց ձորի մարզպետի հրաժարականը։ Իր հետ խոսել եք այս ընթացքում, պատճառները զշտել եք իր հետ։ Խոսել եմ, բայց Վայոց ձորի մարզպետը ինքը հստակ նշել է, որն է պատճառը իր հրաժարականի։ Ստեղծված իրավիճակը նաև այն, որ հիմա հիվանդանոցում ունենք սպա, ով միջադեպի արդյունքում հիմա պայքարում է կյանքի համար, Վայոց ձորի մարզպետը ուղղակի որոշում է ընդունել քաղաքական, որ ինքը այլևս նպատակահարմար չի համարում այս իրավիճակում պաշտոնավորել, անկախ նրանից, թե հետագա քննությունը ինչ է պարզելու ու ինչ արդյունք է լինելու, որտեղ հիմա մեր սպայի կյանքը շատ կարևոր է, բայց նաև արդարությունը ու բոլորի պետության մեջ բոլորի հավասարությունը օրենքի առաջ պիտի հստակ լինի, թե մարզպետի, թե սպայի, թե հասարակ քաղաքացու։ Իսկ արդեն որոշվել է ով է փոխարինելու իրեն, թեկուզ նաև պաշտոնակատարի։ Ոչ, որոշում այդպիսի չկա, որովհետև մարզպետը հայտարարել է, որ քանի որ հիմա ընթանում են զորավարժություններ, ինքը հայտարարում է, որ ցած է դնելու իր լիազորությունները այդ process-ի ավարտից հետո, այսինքն երբ կունենանք արդեն մարզպետի թափուր տեղ, բնականաբար համապատասխան ընթացակարգով վարչապետը որոշում կընդունի, թե ով է լինելու հետագայում Վայոց ձորի մարզպետ։ Կարծես թե այդտեղ փոխմարզպետ էլ չկա, որովհետև Կարգավորվի, ամեն ինչ կարգավորվի։ Իսկ կադրային այլ փոփոխություններ սպասվում են, դուք ձեր խոսքում կարևորեցիք կադրերի նշանակումը համայնքների զարգացման համատեքստում, արդյոք գոհ եք համայնքների ղեկավարների աշխատանքից։ Համայնքների ղեկավարի պաշտոնները ընտրովի պաշտոններ են, նշանակովի չեն ու անկախ նրանից, թե համայնքի ղեկավարը ինչպիսի պաշտոնյա է, դա տվյալ համայնքի խնդիրն է, այսինքն մենք կարող ենք որևէ համայնքի ղեկավարից լինել գոհ կամ դժգոհ, բայց առաջին հերթին դրա շահառուն հանդիսանում է տվյալ համայնքի բնակիչը եւ բնականաբար բնակիչն է որոշելու հաջորդ ընտրություններում թե ով պիտի լինի իր համայնքի ղեկավարը։ Իմ կոչը համայնքապետերին հետեւյալն էր. իրենց ենթակայության ներքո գտնվող պաշտոնյաների նշանակումներում լինել հետևողական, որ այդ պաշտոններում լինեն մարդիկ, ովքեր օժտված են համապատասխան կարողություններով։ Սա էր իմ կոչը։ Շնորհակալ եմ։ Ես կառավարության նիստից Թիմ ընտրությունները կարող են փոխվել այդ խոշորացման կամ ինչպես ասում եք միավորված։ Այո, ենթադրվում է, որ նաև կարող ենք ունենալ համամասնական ընտրակարգով ընտրություններ, այսինքն գոնե իմ տեսլականը հետագայում ունենալ համայնքներ, որտեղ համայնքի ղեկավարը ընտրվում է համամասնական ընտրակարգով։ Ընտրվում է ավականին իր միջից, ինչպես Վանաձորի, Գյումրիի, Երևանի օրինակներն են, ընտրում է համայնքի ղեկավար։ Այս պարագայում որևէ մեկը, որևէ քաղաքացի չի մեղադրում կառավարությանը, որ դուք ականջալուր չեք լինում ու մեր վատ համայնքապետին չեք ազատում, չնայած որ այդ լիազորությունները չունեք։ Այսինքն այս պարագայում ավականին ինքն է կարողանում իր միջից ընտրել համայնքապետ, նաև հետագայում խնդիր չենք ունենում համայնքապետի վաղաժամկետ լիազորությունների դադարեցման։ Այսինքն ավականին կարող է որոշել, որ այսուհետ իհարկե դրա համար կան ընթացակարգեր, բայց կարող է ավականու միջից մեկ այլ մեկը փոխարինել համայնքապետին եւ այդպիսով այն իրավական կազուսը, որի առաջ մենք կանգնում ենք, այս դեպքում չենք ունենում։ Շնորհակալ եմ։ Distinguished ambassadors, excellencies, dear friends. It's a pleasure to be here today at the launch of the second phase of the Swiss program on local governance in our region. First, before saying anything else, I would like to thank the government, the Minister Papikian, for his presence this morning, and the Vice Minister Gaddayan for the excellent cooperation we had in the last months. The support of the government is very important, is absolutely precious for the success of our project. I would like also to thank the government of Switzerland and its agency for its commitment of so many years and the continued support to Armenia for strengthening local democracy in this country. For us, in the Council of Europe, local democracy is indeed the foundation of any democratic system,
indispensable for stability and development. The conviction is enshrined in the European Charter of Local Self-Government ratified by all the 47 Council of Europe member states. This is why the dimension of local democracy and local self-government has been and will remain one of the key areas of the Council of Europe Action Plan to support democratic reform in this country, including the current action plan for Armenia launched this year and which will be implemented over the next 4 years. This reflects the importance both the Council of Europe and the government of Armenia attach to the need for decentralization of power and the strong, vibrant local government in this country. The European Charter of Local Self-Government in member states, the Congress has also been committed for a long time to working with the Armenian partners, the government, the parliament, local authorities, and their association in building a strong local self-government. The cooperation is supported for years by the political roadmap we agreed in 2016 with the government for implementing the Congress recommendation of monitoring. In March next year, in our session, the Congress will evaluate the result of this work, and I hope that we will have a fruitful exchange with the members at this occasion. Concerning the action plan, the second aspect of our cooperation, the Council of Europe did a lot in Armenia. And in this respect, we value highly the cooperation we had with Switzerland during the last 5 years and our close relation of mutual trust and mutual respect. The project which the Council of Europe has implementing during the first phase of the program focused on institutional support to the Community Association of Armenia. The objective was to enable the association to be a strong voice for its members, the local government, to participate in the local self-government reform and to advocate for interests of local communities. In launching this project, we knew, of course, the difficulty of changing an organization with its rule and practice. However, the Council of Europe office in Yerevan and the Congress have nevertheless taken the decision to go forward. This is because we attach a great importance to the role of effective association of local authority in a decentralized governance. During the past year, we have managed to help to establish institutional structure and procedures necessary for a functional association. We also contributed to developing a new culture for internal governance, decision-making, communication, and policy advocacy. In the second phase, we aim to help the association to realize its potential, using fully the structure put in place under the previous project. But this will be only possible if the association continues to be committed to change, to making the association stronger for its members, to using it as their own institution. On the other hand, we also expect from the government its commitment to regular dialogue with local authorities and their association, which is a key principle of the local government charter. I would like to stress that any association is only as strong as its members are. This is why the new project will focus on building the capacity of local community to ensure open, transparent, and inclusive local government. The ranking will be working with majors, and municipal systems, raise awareness of the Council of Europe standard on political ethics and transparency. We will support local authorities in implementing the relevant code of conduct and local measures.
Վարկագույրում, որը ողջված է կոռուպցիայի դեմ պայքարին և դեպքան սրանք հիմնված են կոնգրեսի վերջին բանաձևերի վրա և աշխատում են համահունչ հայաստանյակա կոռուպցիան և կանցկառավարման ռազմավարություններին զուգահեռ։ Ես կուզենայի նաև կողմնակությամբ նշել, որ տարածքային կառավարման և արտադրության նախարարությունների մեր հանդիպումների ընթացքում երեք նշել են, որ շատ գրգռված են նպաստել այս գործունեությանը։ Կուզենայի նաև ավարտել ընդգծելով այն մեծ կարևորությունը, որը որ մենք տեսնում ենք տեղական ինքնակառավարման ծրագրի իրականացման մեր գործընկերների հետ համակարգի զարգացման ծրագրի և գերմանական միջազգային համագործակցության հետ մենք մեծ կարևորություն ենք տալիս թիմին Հայաստանում և դրա համար այդ պատճառով այստեղ շատ շնորհակալություն։ Thank you. Նոտարություններ էին պարունակում և շնորհակալություն բոլորի ձեր համբերության համար, քանի որ մեր ժամանակը սահմանափակ է և ինձ հանձնարարված է համակարգել այն, ես առաջարկում եմ, որպեսզի մենք անցնենք այսօրվա միջոցառման հաջորդ փուլին և սիրով հրավիրում եմ այստեղ Հարավային Կովկասում շվեյցարական համագործակցության գրասենյակի տարածաշրջանային տնօրինի տեղակալ Վերներ Թութին, Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության ներկայացուցիչ Քաթրին Շեֆերին, ՄԱԿ-ի զարգացման ծրագրից Նատալիա Հարությունյանին, Եվրոպայի խորհրդի հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչ Տաթևիկ Դավթյանին։ Ես խնդրում եմ ձեզ միանալ ինձ, որպեսզի մենք արդեն այստեղից շարունակենք մեր զրույցը և սա հնարավորություն է լինելու ներկայացնել ծրագրի բոլոր մանրամասներն ու տարբեր բաղադրիչները։ Այս ներկայացումներից հետո մենք ունենանք նաև 15 րոպե ժամանակ հարց ու պատասխանի համար, որից հետո կարող ենք մեր զրույցը և քննարկումները շարունակել հյուրասիրության ընթացքում։ Խնդրեմ։ You can sit here. Do you want to? Okay. Առանցուց խնդրում եմ դուք այսօր ներկայացնեք, թե ինչինական բաղադրիչներ են ներկայացրել և մասնավորապես շվեյցարիայի կառավարության մասնակցությամբ և շվեյցարական փորձի մասնակցությամբ ինչով է առանձնահատված։ Other projects. Your Excellency, Mr. Papikian, Excellencies, dear guest colleagues. Գործընկերներ, պարոներ և տիկներ, կուզենայի ողջունում ձեզ շվեյցարական համագործակցության գրասենյակի անունից։ Ինչպես նշվեց, ես պիտի ներկայացնեմ ընդհանուր ծրագիրը, իսկ հետո արդեն իրականացնող գործակալության իմ գործընկերները կներկայացնեն ավելի մանրամասն այն տարբերությունը, որ ունի ծրագիրը և ձանձն բաղադրիչները, որոնք ներառված են դրանում։ Նայելով ծրագրի նախագծման փուլին, որի մասին մենք այսօր խոսում ենք, ես կուզենայի First, building on knowledge and experience, այն հիմնված է մեր բոլորի փորձի և զարգացի վրա և կանք սկզբունք ներդրված վերածել արդյունքների և կոնկրետ գործողությունների այս իմաստով այս ծրագրի գեղեցկությունը հենց կայանում է ինչի մասին արդեն խոսել ենք, որ 2 տոնով 3 փորձառու իրականացնող գործակալություն է Եվրոպայի խորհրդում ՄԱԿ-ի զարգացման ծրագիր և գերմանական միջազգային համագործակցության ընկերություն միավորում են իրենց ջանքերը և փորձում են աջակցել Հայաստանում տեղական ինքնակառավարման համակարգի բարելավմանը, ինչպես էլ մենք սա անելու խոսենք ավելի ուշ, սակայն ամբողջ պատմությունը սա չէ միայն ծրագրի ռազմավարական ուղղվածության տեսանկյունից, որը մոտավորապես 7.9 միլիոն ժողովություն ունի,
Գերմանիայի միջազգային համագործակցության նախարարությունը եւ Հայաստանի կառավարությունը պատրաստակամություն հայտնել եւս 25 միլիոն, այսինքն ընդհանուր արժեք ծրագրի մոտավորապես 42 միլիոն համարժեք։ Եվս մի գումար, որին ավելանում նաև 14 միլիարդ դրամ, որը բերվել է վարչատարածքային բարեփոխումների համար, այսինքն ընդհանուր գումարը հասնում է գրեթե 70 միլիոնի։ Սրանք պետական ներդրումներ են տեղական ինքնակառավարման բարելավման ոլորտում, ինչը նշանակում է, որ երկրում կա քաղաքականություն ապակենտրոնացման, որը որ ունի երկարաժամկետ իրատեսական ռազմավարություն եւ գործողությունների ծրագիր։ Եվ սա միջազգային համայնքի եւ Հայաստանի կառավարության համատեղ ջանքերն են եւ կարելի ասել, փոքր առաջընթաց չէ։ Ինչպես նշեց պարոն Ստեֆանո Լազարոտոն, այն հիմնված է տարբեր երկրների փորձարկումներ Շվեյցարիայի փորձի վրա։ Դրա համար թույլ տվեք նշել մի քանի կարևոր տարր, որոնք որ մեծ նշանակություն ունեն Հայաստանում աշխատանքի իրականացման համար։ Առաջին հերթին մենք փորձում ենք խրախուսել եւ օգնել տեսնել, որ մյուս պետությունները նույն մարտահրավերներով են անցել եւ երկրորդն ինչ ավելի կարեւոր է, դա օգնում է ունենալ իրատեսականական կարիքներ։ Շվեյցարիան մեծ կարևորություն է տալիս պետական քաղաքականությանը, որոնք որ մարդակենտրոն են, քաղաքացիակենտրոն են եւ նպաստում են տնտեսական զարգացման եւ այս իմաստով քաղաքական մշակույթի ձևավորումը բաժանելի եւ կարեւոր տարր է։ Օգնության ժամանակակից ապակենտրոնացված պետություն մենք ունենք 3200 Իսրայելի համայնք ունեն դաշնային շրջաններ եւ 15% հավաքագրված բոլոր հարկերի եւ պետական բոլոր ծախսերի 32%-ը ընկնում է հենց համայնքներին։ Դրանք իրականությունից այս մակարդակում համայնքները եւ տեղական ինքնակառավարումները իրենք են սահմանում իրենց աշխատանքները եւ համայնքները ունեն իրենց լիազորությունները, որոնք որ ընդգրկում են դպրոցների աշխատանքը, սոցիալական աշխատանքը, էներգետիկ ոլորտը, ինքնակառավարումը, տեղական հարկերի հավաքագրումը ճանապարհները։ Շահագործումը պահպանումը սակայն աշխատանքի նման բաժանում ապահովելու համար եւ հետո հիմք դնել համար պահանջում է մշտական ջանքեր եւ համբերություն եւ սա նաեւ իր մեջ ներդրված բոլոր հրավերների պատճառով մենք ունենք բավականին դրական ենք վերաբերվում Հայաստանում տապած տարածքային բարեփոխումներին եւ հասկանում ենք շահագրգիռ կողմերի եւ լույսերը եւ երբեմն հաստատությունները եւ բնականաբար սա պահանջում է բավականին երկարատև աշխատանք նաեւ տարածքային կառավարման նախարարությունից։ Մի քանի բան նշենք տեղական ինքնակառավարման ծրագրի ինչպես են տեսնում Հայաստանը, Շվեյցարիայում եւ քաղաքացիների համար երբեմն էմոցիոնալ ամենացավալի գործընթացից մեկը եղել է համայնքների խոշորացումը, հատկապես փոքր համայնքների բնակիչների։ Սովորաբար նման գործընթացը մոտ 10 տարի պահանջում։ Մեր շրջանում 26 համայնքից մնաց 3-ը մինչև հիմա քաղաքացիները դեռևս կոտրված սրտերով են շարունակում ապրել այդ համայնքներում, բայց համայնքներ կան, որոնք ավելի լավ պայմաններ ունեն, ավելի լավ հնարավորություն ունեն տեղական տնտեսական զարգացման համար մյուսները։ Բայց անհրաժեշտ է հոգին եւ մարմինը միասնական պահել եւ մենք ունենք այդ պատճառով պետական վերապաշտպան մեխանիզմներ, որոնք որ նախատեսված են այդ մտածողական համայնքները հարուստ կամ աղքատ պետք է իրենց մասնաբաժինը ունենան այդ աշխատանքները, որպեսզի ոչ մեկ իրեն խաբված չզգա եւ սա մի թեմա է, որի շուրջ համաձայնության գալը պահանջում է տարիների աշխատանք, եթե դրան հնարավոր է հասնել։
Եվ պետք է նշել նաև, որ կան գործընթացներ, որոնք կարող են շատ երկար ժամանակ պահանջել, բայց դրա հետ մեկտեղ դրանք բացառիկ չեն, քանի որ կրկնում են նույն այդ գործընթացները աշխարհի տարբերակներում, ինչ վերաբերում է թվայնության զարգացմանը, տեղական մակարդակում դա մասնակցությունն է եւ քաղաքացիության ողջունումը։ Մեր երկրում մենք իրականացնում ենք հանրային քննարկումներ տեղական մակարդակում եւ ավականիներ բոլոր համայնքներում, որոնց նիստերը նաև բացութափանցիկ են առողջության համար։ Նման աշխատանքը բնականաբար պահանջում է համայնքների մասնակցություն։ Խոշոր քաղաքներում շատ վաղուց արդեն ձևավորվել են ասոցիացիաներ, միավորումներ, որոնք ըստ էության փորձում են մեկը մյուսին աջակցել իրենց միավորման սահմաններով։ Նույնիսկ կազմակերպել մասնագիտացված աշխատանքներ։ Նպատակը այն է, որպեսզի ունենա լսելի ձայն, որը մասնագիտական է, որը հիմնավոր է եւ կոմպետենտ։ Դրամարացիոն նաև խոսում ենք համայնքների միության մասին Հայաստանի։ Ես ուրախ եմ, որ սլայդները ծրագրի վերաբերյալ էկրանների վրա նպատակները վերաբերում են 4 բանի ներառականությանը, թափանցիկությանը, հաշվետվողականությանը եւ ապակենտրոնացմանը բնականաբար ոչ մի խոցելի խումբ չպետք է դուրս մնա ընդհանուր ծրագրից եւ բոլորի մասնակցությունը պետք է ապահովվի եւ սրա մասին շատ են խոսել մեր գործընկերների հետ մեկի զարգացման ծրագրից պետք է ապահովել նաեւ կենտրոնական իշխանության եւ տեղական համագործակցությունը, որը հետազոտության կառավարության եւ թիմերի ներկայացուցիչների միացան շատ կարևոր խթանիչ է լինելու նաև տեղական ոչ պետական հատվածի ներկայացուցիչներին հասարակական եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, որոնց դերակատարությունը եւ մասնակցությունը լինելու է որոշիչ։ Անհրաժեշտ է ապահովել ապակենտրոնացման համար բարենպաստ պայմաններ, ավարտին հասցնելով վարչատարածքային բարեփոխումները եւ ունենալով տեղական պրոֆեսիոնալ անձնակազմեր։ Պետք է բարելավել ծառայությունների մատուցումը տեղական մակարդակում եւ այդ ծառայությունների միջոցով բավարարել տեղական բնակչության պահանջները, ինչպես նաեւ խթանել տնտեսական ակտիվությունը տեղական մակարդակում քաղաքացիների մասնակցության ընդլայնումը նշվել է այսօր եւ նորից կգնահատել եւ արդյունքում պետք է ապահովել Հայաստանի համայնքների միության արդյունավետ գործունեությունը, որը կլինի ուղղահայաց կապ տեղական մակարդակի եւ կառավարության միջեւ։ Ասելով կուզենայի ավարտել հետեւյալ հետևությամբ ապակենտրոնացված կառուցվածքը հանդիսացել է նորարարության աղբյուր, եղել է նոր գաղափարները փորձարկելու շրջանակ եւ սա այն գաղափարներից մեկն է, որ մենք փորձելու ենք օգտվել նաեւ նոր ծրագրի շրջանակներում եւ սրա մասին կասել մեր գործընկերներից եւ հիմա կուզենայի հրավիրել իմ գործընկերներին ջայզեթից մագի զարգացման ծրագրից Եվրոպայի խորհրդից, որպեսզի ներկայացնեն ծրագրի մանրամասները եւ առիթից օգտվելով կուզենայի շնորհակալություն հայտնել բոլորին այն երազքանչ համագործակցության համար, որը մինչև հիմա վայելել են եւ ակնկալուց սպասում ենք ծրագրի իրականացման։ Thank you. Շատ հետաքրքիր էր It was very interesting to hear about those details. Մենք լսեցինք նաև թվեր։ So we have heard some figures. Եվ կուզենայի The numbers were disclosed. So Catherine, my question is to you. Ինչ արդյունքների է ակնկալում հասնել։ What are the expected results? Միջոցով եւ շնորհիվ։ The results that we expect from and through this project.
Իմ կողմից թույլ տվեք ջերմորեն ողջունել մեր միջազգային գործընկերներին, դեսպաններին, պարոն Տերտերյանին, բայց ուրախ եմ նաև տեսնել այսքան մեծ թվով գործընկերներ մարզերից, համայնքի ղեկավարների, ապաքարանում անդամներին, աշխատակազմի ներկայացուցիչներին, համայնքներին, ինչը լավ նշան է, որ նույնիսկ ամենահեռավոր համայնքներից մասնակիցներ ներկա այստեղ եւ սա խիստ գնահատելի է մեր կողմից, որ դուք այսօր մեզ հետ եք, որպեսզի մենք մեկնարկ տալ տեղական ինքնակառավարման համակարգի բարելավման ծրագրի երկրորդ փուլը։ Սա բացառիկ ծրագիր է եւ մեր համագործակցությունը եւ համակարգումը նույնպես եղել է բացառիկ։ Մենք փորձենք շատ արագ ներկայացնել ձեզ մի բան, որը մի քիչ չոր է, մենք կոչում ենք այն աղյուսակ, գիտեք, դա են սեղմագրերն են, որոնք որ ներկայացնում են ծրագիրը, որտեղ նշված են, այսպես ասած, ցուցանիշները, նպատակները, որոնք մենք պիտի վերջում գնահատենք եւ հասկանանք հասել ենք, չենք հասել դրանց։ Բեռնարդը նշեց, որ սա բավականին լուրջ ներդրում է, որը կատարում են դոնորները, գերմանական կառավարությունը, շվեյցարական կառավարությունը, իրականացնող գործընկերները իրենց մասնաբաժին ունեն եւ ՀՀ կառավարությունը մեծ ներդրում կատարում, այսինքն բավականին շոշափելի գումար է դերվում ծրագրի տակ եւ մենք աշխատում ենք իրար հետ, որպեսզի բարձրացնենք հաշվետվականությունը, թափանցիկությունը կառավարման ոլորտում, հատկապես տեղական ինքնակառավարման մակարդակում։ Բնականաբար մենք էլ պետք է հաշվետու լինենք հարկատուներին, որոնք որ կանգնած են այս թվերի ետևում եւ այդ պատճառով մենք պարտավոր ենք ունենալ կոնկրետ նպատակներ, ցուցանիշներ, որոնք որ ձևակերպված են եւ պիտի փորձենք ձեզ ներկայացնել այդ ամենատես առանց ավելորդ չորության, այսպես ասեմ, եւ փորձում ենք արդյունքում ստանալ այնպիսի պայմաններ, որոնք որ կապահովեն ապակենտրոնացումը բարենպաստ հիմքերով եւ անհրաժեշտ է ունենալ բնականաբար կենսունակառույցներ տեղական ինքնակառավարման մակարդակում, որոնք որ պետք է կարողանան ոչ միայն հասույթներ ապահովել, նաեւ ծառայություններ մատուցել, արդյունավետ եւ օգտավետ եղանակ ապահովել որակ քաղաքացիներին եւ սա դարձյալ նախապայման է հետագա լրացուցիչ ապակենտրոնացման համար։ Մենք էլ փորձելու ենք աջակցել կառավարությանը, որպեսզի այդ բարեփոխումները ծավալվեն, ինչպես արդեն նշվեց, Հայաստանի կառավարությունը փորձելու է դարձյալ նվազեցնել համայնքների թիվը, մեծացնել դրանք, խոշորացնել դրանք, ինքը բավականին ծանր գործընթաց է, դեզանից շատերը ներկային այստեղ արդեն անցել են այդ գործընթացով, ներկայացնում են խոշորացված համայնքները, բայց գործընթացը դեռևս ավարտված չէ։ Այս գործընթացին աջակցում է նաև Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերությունը, նախարարության միջոցով, տեխնիկական օժանդակության միջոցով հատուկ շեշտ է տրվելով հենց հանրության հետ կապի վրա, որովհետև բարեփոխումները հնարավոր չէ իրականացնել մարդկանց կամքի հակառակ այն մարդկանց, որոնք որ ապրում են այդ համայնքներում, դեռ լուրջ ջանքեր պետք է գործադրվեն, որպեսզի բարեփոխումների դրամաբանությունը, փիլիսոփայությունը հստակ ներկայացվեն այդ համայնքների բնակիչներին, ներկայացվեն այն օգուտները, որոնք մարդիկ կքաղեն ապրելով խոշորացված համայնքներում։ Սա այն ինչ որ մենք անելու ենք այսօր եւ սա նաեւ ուղղություն է տալու հետագա ապակենտրոնացմանը, որպեսզի համայնքները ունակ լինեն, իրենց հրավերցնեն դրանցից լիազորություններ եւ գործառույթներ եւ իրականացնեն դրանք եւ այդ նպատակով նաեւ միջոցները ապակենտրոնացվեն, որպեսզի վերջինս կարողանան տեղում ավելի որակյալ ծառայություններ մատուցել քաղաքացիներին, լինել այնտեղ, որտեղ որ քաղաքացին է։ Պարոն Պապիկյանը նշեց, որ կարողությունների զարգացումը կենսական է եւ վճռորոշ եւ մեր կողմից լուրջ ջանքեր են գործադրվելու այս ուղղությամբ ազգային վերապատրաստման համակարգը պետք է
վերանայվի, որպեսզի համայնքային ծառայողների համար ապահովեն անհրաժեշտ գիտելիքներ պետք է որոշվեն, թե ինչպեսի վերապատրաստումներ պետք է իրականացվեն եւ ինչպեսի գիտելիքներ պետք է ապահովվեն համայնքի աշխատողներին կարելի պիլոտային ծրագիր իրականացնել, որի միջոցով տեսնել, թե ինչպես կարելի է կազմակերպել նավթարայություն մատուցողների հավատարմագրումը, պետք է հստակ լինեն նաեւ պաշտոնների անձնագրերը համայնքային ծառայողների համար, սա բավականին մեծ բաժին է։ In the second outcome, we look into the improvement of services to the citizens. One big area of intervention is որտեղ որ միջամտություններ են բանջմի դավ գիտեք, որովհետև դուք ներկայացնում եք թիմերը, դուք ունեք արդեն ձեզ մոտ քաղաքացիների սպասարկման գրասենյակներ ստեղծված մի պատուհանից քաղաքացիների ծառայությունների մատուցման հնարավորությունը դա տալիս բոլոր ծառայություններին։ Մենք պետք է շարունակենք աջակցել քաղաքացիների սպասարկման գրասենյակների ձևավորմանը արդեն իսկ խոշորացված համայնքներում, որպեսզի մինչև ծրագրի բոլոր 52 համայնքները, որոնք արդեն խոշորացվել են, ունենան քաղաքացիների սպասարկման գրասենյակներ։ Ինչպես նաև ունենան ներկայացվածություն բնակավայրերում, որոնք որ մասնակցում են խոշորացված համայնքներ, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան ստանալ վարչական ծառայությունները ոչ միայն համայնքի կենտրոնից, այլ նաև իրենց բնակավայրերում։ Եվ սա հնարավոր կլինի նաև նորարարական լուծումների միջոցով։ Դա էլեկտրոնային կառավարման համակարգն է, դա կառավարման տեղեկատվական համակարգն է, ինչպես նաև էլեկտրոնային մյուս համակարգի հետ դրանց ինտեգրումը, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան օգտվել ծառայությունից։ Եվս մեկ կարևոր հատված համայնքի կառավարման տեսանկյունից այն է, որ խոշորացված համայնքներում կազմակերպվի այդպիսի վարչական կառավարում, պլանավորում, բյուջետավարում, հաշվապահական հաշվառման համակարգ, որոնց մասին արդեն խոսել ենք, ստանդարտացում իրականացվի եւ օգտագործվեն նաեւ հաշվապահական հաշվառման ստանդարտները, այսինքն Հայաստանի Հանրապետության հաշվապահական հաշվառման ստանդարտները ՀՀՀՍ-ները, որոնք որ հնարավորություն կտան աջակցել համայնքների աշխատանքին իրենց հիմնական կառավարման գործառույթների իրականացնելու համար։ Next slide. Հաջորդ սլայդը խնդրեմ։ And also within this outcome on services, a huge effort that we have invested in the past came from cooperation with the Armenian Territorial Development Fund. Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի հետ համագործակցության արդյունքում նաև նախարարները նշեց այն սուբվենցիաները, որոնք որ տրամադրվել են համայնքներին այս տարի, որպես ծրագրի իրականացման ներդրումներ կատարեն ենթակառուցվածքներում։ Կա նաև Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը, որը իր հերթին ծրագրերը իրականացնում համայնքներում ֆինանսավորում ապահովելով համաշխարհային բանկից ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունից, բայց մենք առաջին փուլում տեսանք, որ համայնքների կարողությունը խնդրահարույց է, այսինքն ծրագրի առաջարկներ գրել, ծրագրի իրականացնել, ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնելը բավական հնարավորություն է, կամ մշակել, նախագծել ծրագրեր, որոնք կունենան ազդեցություն տնտեսական զարգացման, եկամուտների աճի վրա կնպաստեն համայնքում բնակվողների կենսակերպի բարելավման վրա, սա էլ խնդրարություն դրա համար պետք է օգնենք համայնքների պլանավորման հարցերում, որպեսզի կարողանան վերլուծել սոցիալ-տնտեսական պոտենցիալը, նախագծեն, ձևավորեն ծրագրերին այնպիսի առաջարկներ, որոնք որ կունենան նաև եկամուտներ գոյացնելու ներուժ եւ վերջինը այս մասում
processes and procedures for service delivery. I mentioned ծառայությունների մատուցման գործընթացներն ու ընթացակարգերը արդեն նշեցի, որ քաղաքացիների սպասարկման գրասենյակների միջոցով էլեկտրոնային կառավարման լուծումների միջոցով այս խնդիրները կբարելավեն, բայց նաև պետք է դիմել ունենան կարողություններ ծառայություններ մատուցելու իրենց քաղաքացիների խոսքը մթափանների կառավարում, ջրամատակարարում, ջրահեռացում, մանկապարտեզների աշխատանք, ճանապարհների սպասարկում շահագործումների սպասարկում, սրանք այն կարողություններն են, որոնք պետք են, այսինքն մենք չենք կենտրոնում վարչական ծառայությունների բարելավման վրա, այլ նաև փորձում ենք հնարավորություններ տալ բարելավել բիզնես process-ները, որոնք այդ ծառայությունների մատուցման հիմքում են ընկած, եւ արդեն նշվեց, որ մենք սերտային համագործակցություն ենք ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ այդ պատճառով խոսքը փոխանցում են գործընկերոջս Նատալիային։ Շնորհակալություն։ I will carry on in Armenian. Thank you for your participation. Thank you for your patience for staying with us until now. I would like to thank all those who are supporting us and those who made possible the continuation of this wonderful project. And this is also another opportunity for us to continue our wonderful cooperation. I would like to continue what Katrin Schaffer started to say. In this field, the UNDP will also have its contribution. We are involved on programmatic grounds also. So there is a big and interesting dimension of UNDP work. We are working in both directions. We work with the local authorities as well as with the citizens. As Ms. Stoikovska has mentioned earlier, we have created quite a significant potential, a force of women and youth in the communities. They have knowledge and skills to be involved in creation of tangible outcomes. Most importantly, the services will be designed and then provided with involvement and participation of citizens. In order to implement that, we are looking at different social innovations in order to engage citizens, train them, develop their capacities in order to engage in those processes. And along with them, we will create new type of services. We are going to closely cooperate with GIZ in this field. We will agree on the sectors. We will also determine the formats to do that, and we are going to closely partner in this endeavor. I would also like to specifically underline that on the top of creating those services in cooperation with local authorities and citizens, there would be also expert involvement. There would be studies, analysis, proposals, and we will try to bring all this to the same playing field in order to also make appropriate decisions. We will pilot those services in 3 communities, and we will create monitoring groups of citizens who would regularly perform monitoring of those services and will also provide some advice. So it's not only a control function but also a support function that those monitoring groups will have. So this is going to be an interesting component and a very inclusive one. Thank you. Շնորհակալություն Նատալիա։ Հիմա ասենք երրորդ այսպես ասած արդյունքին քաղաքացիների մասնակցության կարևորությունը արդեն իսկ լայնորեն նշվեց նախորդող խոսնակների կողմից, իսկ ուզենայի պարզապես ընդգծել սա ևս մեկ անգամ, իսկ այս նպատակը փորձում է ընդլայնել քաղաքացիների մասնակցություն տեղական զարգացման գործընթացներում որոշումների կայացմանը եւ այն ամենին, ինչը կարեւոր է համայնքի կյանքի համար։ Մենք նայենք հաշվետվականների մասնակցության գործիքներին հատուկ շեշտ ենք դնելու մասնակցային գործընթացների
եւ մեխանիզմները, որոնք արդեն իսկ կան, որտեղ ասենք պլանավորման եւ բյուջետավորման տեսանկյունից մենք հնարավորություններ քաղաքացիների ավելի լայն մասնակցության համար եւ խոսքը գնում է տեղական տնտեսական զարգացման պլանավորման համար, բայց նաեւ առաջին փուլի գնահատման արդյունքում մենք եզրակացրել ենք, որ սա դեռևս ամբողջությամբ չի իրականացվել այնպես, ինչպես կարելի էր իրականացնել, դրա համար կա շատ ավելի մեծ ներուժ քաղաքացիների մասնակցության համար, նրանց համար ավելի մեծ դեր է նախատեսված, սա վերաբերում է նաև էլեկտրոնային կառավարմանը, այն հնարավորությունները, որը որ տալիս է տեղեկատվական համակարգը, տեղեկատվական համակարգը, որը հնարավորություն է տալիս քաղաքացիների ավելի լայն մասնակցության համար, եւ մենք կարծում ենք, որ չափազանց կարևոր է աջակցել համայնքներին, որպեսզի նրանք էլ բացահայտեն այս հնարավորությունները եւ այս իմաստով նաեւ Եվրոպայի խորհուրդը շատ կարևոր դերակատարում ունի այս իմաստով խոսքը փոխանցեմ Տաթևիկ Դավթյանին. Շնորհակալություն Կատրին. So I will also switch to Armenian. I would like to join my colleagues and welcome each and every participant, guest, and I would like to specifically welcome mayors, and we are going to have regular chances to work together in the years to come. A few words about the activities that we are planning to implement under this outcome. You have probably noticed, and you have also heard from the chairperson of the Congress, that we are going to focus on a completely new direction. We have not been working on this component. It's integrity and open governance component. Why did we decide to add this at this stage? Last year, the Congress of Local and Regional Authorities of the Council of Europe attached importance to the trust and confidence that local citizens should have in the local authorities. This goes for both elected representatives as well as staff, professional staff, and the importance of actually being accountable and transparent. And therefore several recommendations have been adopted, including one recommendation on the integrity rules or ethics rules for those who are involved in local governance. And those recommendations have been sent to all member states on open governance, on prevention of conflict of interest, on integrity rules in procurement, and at the same time the Republic of Armenia declared that combating corruption is going to be top priority, and it should be done not only at the central but also at the local level. That's why we tried to include here a priority of the government here as well, and focus on the implementation and reintroduction of the principles and standards that have been endorsed by the Council of Europe. When we say that we're going not only to introduce those principles and standards, but also we're going to have practical implementation, we mean that with all interested municipalities and նաև համայնքներում տեղական հակապետության ռազմավարությունների մշակման ընդունման գործընթացին, սա այդ թվում նաև հակապետության ռիսկերի գնահատման, այսինքն այն բոլոր գործողությունների, որոնք ենթադրվում են, որոնք անհրաժեշտ են իրականացնել, որպեսզի այդ ռազմավարությունները հնարավոր լինի մշակել։ Սա մեր համար գերակա ոլորտ է, եւ մենք ակնկալում ենք, որ ակտիվորեն աշխատենք եւ բոլոր հետաքրքրված մասնակիցների հետ, քանի որ ծրագրի շրջանակներում մեր հիմնական ուշադրությունը կենտրոնանալու է խոշորացված եւ խոշոր համայնքների վրա, սակայն միաժամանակ նաեւ կարծում եմ կարող դիտարկել այն բոլոր համայնքները, ովքեր իսկապես այս հարցերով հետաքրքրություն են ցուցաբերում եւ մենք կարողանանք էական արդյունքներ ունենալ ծրագրի համար։ And
Another important aspect when it comes to participation had been also raised earlier, the principle to leave no one behind, which is a crucial principle of the Agenda 2030, and of course we will also